Ամփոփելով, խնդրեմ ներկայացնեք հերթով ձեր դիտարկումները։ Հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, դուք ինքներդ էլ տեսաք ինչ է կատարվում։ Մենք այսօր փաստորեն վերջնական ավարտեցինք այս դատական գործը, ինչպես նաև ականատես եղաք այս գործի ընթացքում, ինչպես քիչ առաջ զրուցում էինք նաև գյումրեցիների հետ, ուրեմն խնձորներով բացատրվեց, նույնիսկ խնձորների մակարդակով բացատրվեց, որ Միքայել Սրբազանը որևէ հանցագործություն չի կատարել, խոսել է անցյալի մասին, կոչեր չի արել, բայց ամեն ինչից հետո դատարանը մեղադրական վերդիկտ կայացրեց, այսօր էլ լսեց, դատախազը միջնորդեց 2 տարի 6 ամիս ազատազրկում, դատարանն էլ հեռացավ առանձին սենյակ, հոկտեմբերի 3-ին կհրապարակի իր դատավճիռը եւ կոնկրետ ես կանխատեսում եմ, որ ազատազրկում է տալու, որովհետեւ տեսեք, այնքան կանխատեսել են, արդեն նույնիսկ մենք ասեմ շատ պետք չի խելք ունենալ, որ չկանխատեսես։ Ակնհայտ էր 2 տարի 6 ամիս միջնորդեց դատախազը, հետո դատավորը կարող է մի քիչ էլ մարդասիրական մոտեցում ցույց տալ, 6 ամիս իջեցնել, 2 տարի սահմանել կամ 2 տարի 6 ամիսն էլ թողել։ Իմ գործընկերների մի մասը մի քիչ ավելի լավատեսական հակումներ ունեն, բայց հաշվի առնելով այս դատավորի նույնիսկ այն պարզունակ խախտումները եւ այսօրվա մի նիստի ժամանակ էլ դա հատուկ ընդգծեցինք, որ նույնիսկ տարրական իրավունքի հետ կապված հարցեր դատարանը չի բավարարում։ Տարրական հարցեր, որ իր պարտականությունն է։ Եվ սա ցույց է տալիս մի բան, որ դատավորը թելադրվում է քաղաքական նկատառումներով եւ բնականաբար այս որոշումը չի կայացվում այս դատարանի շենքում։ Ցավալի է, բայց դա փաստ է։ Պարոն Զոհրաբյան, դուք խոսեցիք նիստի ժամանակ, այս լսեցի դատավորի կողմից խախտումների մասին, սրա հետ կապված կդիմեք նախարարություն կամ հանձնաժողով կարգապահական վարույթ։ Այո, մենք նման մտադրություն ունենք, սպասենք հոկտեմբերի 3-ին, տեսնենք դատավորի վերջնական դրսևորումը եւ դրանից հետո անպայման դատավորի հետ կապված մենք որոշակի գործընթաց պետք է իրականացնենք։ Բողոքելու հետ կապված ինչ կասեք, ցանկացած, ասենք, կապ չունի, հիմա 2 ամիս կորոշեն, 2 տարի 6 ամիս ձեր համար ոնց հասկացա, արդարացումն է կարևոր։ Վերդիկտը ինքնին արդեն հիմք է տալիս, որ բողոքը ներկայացնենք վերաքննիչ դատարան։ Ընդ որում բազմիցս նշել ենք, որ այնպիսի խախտումներ է դատարանը թույլ տվել, որ վերաքննիչ դատարանի համար պարտադիր է բեկանումը անկախ ապացույցների ծավալի։ Այսինքն նույնիսկ վերաքննիչ դատարանը չպետք է նայի ապացույցներով հիմնավորվում է թե չէ, օրինակ ընդդատության կանոնների խախտումը ինքնին օրենքում ուղիղ գրած է, որ պարտադիր բեկանման հիմք է հանդիսանում։ Մնացած խախտումները եւս, հետեւաբար մենք այս առումով միանշանակ ներկայացնելու ենք։ Պատժի մասում կտեսնենք ինչ է որոշում, նաև այդ մասով բնականաբար, եթե հանկարծ նշանակի այնպիսի պատիժ, որով օրինակ մենք տեսնում ենք դատախազը միջնորդեց 2 տարի 6 ամիս։ Գիտեք, իրականում բացառիկ բան է տեղի ունենում։ Առաջին անգամ միջին ծանրության հանցանք կատարած անձին ազատազրկում միջնորդել են դեպքում, երբ որ սանկցիա նախատեսում է 5 տարբեր տեսակի պատիժներ, այդ թվում տուգանք, հանրային աշխատանք, ազատության սահմանափակում, որը որ ազատազրկման հետ կապ չունի, այսինքն որոշակի ժամերի սահմանափակումը տանից դուրս գալու, եւ արդեն կարճաժամկետ մինչեւ 2 ամիս էր նախատեսում ազատազրկում եւ ընդհանրապես 2-ից 5 տարի։ Օրենքի ուղիղ պահանջը այնպիսին է, որ ասում է յուրաքանչյուր հաջորդ ավելի խիստը պետք է նշանակեք, եթե առավել նվազը չի կարող պատժի նպատակներ իրացնել։ Հիմա օրենսդիրը տեսել է, որ այս հանցագործության համար այս 5-ն էլ հավասարապես կարող են անձի պատշաճ վարքագիծ ըստ էության ապահովել եւ պատժի նպատակները իրացնել։ Հիմա ասում է դու նայ տես, օրինակ ծանրացնող հանգամանքներ եւ այլն եւ այլն, ինչ կա, օրինակ պատկերացրեք անձը 3 անգամ ազատազրկում է կրել, ինչ որ հանցագործությունների համար դատվածություն ունի, իրան նկատմամբ օրինակ դու ավելի խիստ նշանակի, քան տուգանքը։ Եթե անձին մի քանի անգամ ազատազրկում ա եղել, չի եղել նորմալ պատիժը իրացնել նպատակները, օրինակ հիմա ոնց տուգանք տան։ Այս դեպքերի համար օրենքը նախատեսել է, որ կարող ես օրինակի համար ազատազրկում տաս, բայց նաև հատուկ նորմով նախատեսել է, որ ազատազրկումը բացառիկ, եթե օրինակ մյուս պատիժները կհիմնավորես, որ չի կարող նպատակը ապահովել։ Պատահական չէր, որ մենք ինչ արեցինք։ Մենք ներկայացրեցինք օրինակ երևի թե միակն է դա, կամ առնվազն 2018 թվականից հետո Վազգեն Մանուկյանի վերաբերյալ գործը, որտեղ նույն հոդվածով անձին մեղադրում էին եւ ընդ որում նորից առաջին անգամ միջին ծանրություն, որևէ ծանրացնող հանգամանք չկա, բազմաթիվ պատիժների մեջ էս դատանը այն ժամանակ տուգանք է նշանակել 400 000 դրամ։ Բայց այն ժամանակ, օրինակ, կարճաժամկետ ազատազրկումը չկար, ազատության սահմանափակումը չկար, այստեղ ավելի մեծացրել է ծավալը։ Հիմա այդ ինչից որոշեց դատախազը, որ պետք է գա հատկապես ազատազրկում, մի հատ էլ 2.5 տարի։ Ակնհայտ չէ, որ սա նորից քաղաքական էս բնույթի հետապնդման շարունակությունն է, սա կոնկրետ հանձնարարություն է։ Հակառակ դեպքում բացառվում է որևէ այլ գործով գար եւ նման միջնորդություն անել։ Մենք ցույց տվեցինք նաև այլ միջին ծանրության հանցագործությունները, որ պրակտիկան այնպիսին է, որ ազատազրկում չի նշանակում։ Եթե այսքանից հետո պետք է դատանը նաև այս խախտումը անի, այս ապօրինությունը անի, ուրեմն իր մեղքը իր մոտ, ինչ Պարոն ասեմ։ Սարգսյան, տեսեք, հանրային շրջանակներում այսպիսի խոսակցություններ են պտտվում Սրբազանի առողջական վիճակի մասին, որը ասում են, որ բարվոք չէ եւ գուցե անհամատեղելի է լինի կալանքի հետ։ Ձեզ նման տվյալներ հայտնի են եւ ինչու գործում տեղ չեն գտել։ Ուրեմն այսօր մեր գործընկեր Արա Զորաբյանը ներկայացրեց, որ Սրբազանը ըստ էության մեզ թույլ էլ չի տվել, որպեսզի մեղմացնող հանգամանքներ վկայակոչենք, իսկ առողջականը դա մեղմացնող հանգամանք է։ Օրինակ, նրա անցած ուղու հետ կապված փաստաթղթային ձևակերպումները մեղմացնող հանգամանքներ են եւ այլն, բայց մենք դրանք չենք ներկայացնում այն պարզ պատճառով, որ ի սկզբանե նա որևէ հանցանք չի կատարել եւ որևէ բան էլ չունենք հայցելու դատարանից, մի հատ էլ փորձենք դատարանի մոտ ինչ որ մեղմացնող իրավիճակ ստեղծել։ Դրա համար մենք այդ ուղին չբռնեցինք, բայց նաև փորձեցինք ցույց տանք դատական պրակտիկան, այսինքն սա ավելի շատ դատավորի համար, որ նորից հետագայում չասեն, որ մենք չգիտեինք, մենք չենք ուսումնասիրել, իրենց փոխարենը բոլորը անում ներկայացնում ենք, հետևաբար առողջականի մասով հիմա էլ ոչինչ չեմ ասել, քանի որ դրա թույլտվությունը այդպես չունենք, բայց նաև պետք է հիմնավորեինք, որ դու ինչ էլ անես, եթե ազատազրկում լինի, ուրեմն կրկին ակնհայտ ապօրինություն է լինելու։ Լրացում, ներողություն, լրացում անեմ առողջության հետ կապված։ Տեսեք, առողջության հետ կապված ես տարբեր առիթներով, երբ որ հանդիպում եմ Սրբազանի հետ քրեակատարական հիմնարկում, պարբերաբար հարցնում եմ, ոնց եք ձեզ զգում, ինչ խնդիր կա։ Գիտեմ մի քանի առողջական խնդիրների մասին, իհարկե, որ հիմա չեմ կարողանա այստեղ հրապարակային ասել, որովհետև դա անձնական տվյալ է, բայց ասեմ նաև, որ իր բարեկամների միջոցով փորձում եմ ինքնուրույն տվյալներ հավաքել, այսինքն որոշակի փաստաթղթեր եմ խնդրել ինձ փոխանցեն, որ երբ որ անհրաժեշտությունը գա, մենք փորձենք դա նաև կիրառել, որովհետև եթե այո, եթե հարց հասավ նրան, որ նա նրա կյանքի նկատմամբ վտանգ սպառնաց, մենք իրեն չենք լսելու, այսպես ասեմ։ Բայց քանի դեռ այդ տվյալները մենք ձեռք չենք բերել, այս պահին հակառակ իր դիրքորոշման որևէ բան չենք կարող անել։ Պարոն Զորաբյան, պարոն Սարգսյանի բազմաթիվ արխիվային օրինակներից հետո կարծում եք ազատազրկում կկայացնի դատավորը։ Տեսեք, պարոն Սարգսյանը նաև կալանքի միջնորդության քննարկման ժամանակ ներկայացրել էր դատախազության կոլեգիայի որոշում, որով ասել էր նմանատիպ դեպքերում չտանել կալանավորման։ Մինչդեռ դատախազները իրենք ինձ կոլեգիայի որոշման նկատմամբ անհարգալի վերաբերմունք դրսևորելով գնացին կալանավորման ճանապարհով, դատարանն էլ բավարարեց կալանավորման ճանապարհը։ Դատարանը ակնհայտ կերպով, երբ կար երկու լրատվամիջոցների գրությունները, որ այդ երկու իրավիճակը նկարահանվել են Գյումրի քաղաքում, դատարան ունենալով այդ ապացույցները ուղղակի գործը չուղարկեց ըստ ընդդատության։ Երբ որ նմանատիպ խախտումներ է թույլ տալիս դատարանը, ակնհայտ է, որ այս դատարանը ինչ որ մի կոմպրոմատի կամ ինչ որ մի բանի պատճառով վախեցած է իշխանությունից եւ անելու է այն, ինչ որ անում է։ Այսինքն կալանք է սահմանել, այն դեպքում, երբ կալանք չէր հասնում Միքայել Սրբազանին, եւ բնականաբար նաև իր գործողությունները տանում են նրան, որ նա տանելու է ազատազրկման։ Մենք այդպես ենք կարծում, որովհետեւ քաղաքական հաշվարկի տեսակետից Միքայել Սրբազանը իրենց խանգարում է։ Եվ մի բան էլ ասեմ, անկախ նրանից ինչ դատավճիռ կկայացնի, քանի որ արդեն մեղադրական վերդիկտ կա, այսինքն դա նշանակում է, որ մեղադրական դատավճիռ է լինելու։ Այսինքն մեղավոր են ճանաչել Սրբազանին։ Մենք միևնույն է դա բողոքարկելու ենք, որովհետև դա արդեն հակասում է ճշմարտությանը։ Պարոն Զորաբյան, բայց այս գործը, հա, ակնհայտ է, որ քաղաքական տեքստ ունի, քաղաքական պատվերով գործ է, ինչ դատավորի էլ որ առաջարկյանում մակագրվեր, ելք այսպեսին չէր լինի։ Տեսեք, կան դատավորներ, դուք էլ լավ գիտեք, որտեվ իրավական դաշտում աշխատող լրագրողներ եք, գիտեք, որ կան դատավորներ, որոնք այս աստիճան իրենք իրենց դեմ, իրենց խղճի դեմ չեն գնա։ Այդ պատճառով էր, որ Գյումրի չուղարկվեց։ Թե չէ կուղարկեն Գյումրի, կասեն շատ լավ, կուղարկեն Գյումրի, Գյումրում էլ նույն պատվերով մեր ուզածը կստանանք։ Բայց ինչու չուղարկվեց։ Ինչու է այս տիպի գործերը մակագրվում Մասիս Մելքոնյանին, Արմեն Մելիքսեթյանին, վերաքննիչ են գնում, գնում են նույն մարդկանց մոտ։ Ինչու է սա այսպես լինում։ Որովհետև իրենք իրենց սրտի դատավորներն են, այսպես ասած, եւ բնականաբար իրենք ավելի հեշտ են հակված մեղադրական ակտ կայացնելու։ Եվ մենք կարծում ենք, որ եթե լինեին ուրիշ դատավորներ, որոնց մոտ սա կընկներ, միգուցե այս ծայրաստիճան այսպիսի խախտման չգնային։ Արմինե Մելիքսեթյանն էլ կարծում եք սրտի դատավորների շարքին է դասվել։ Տեսեք, մեր փաստաբանների մոտ այնպիսի հետաքրքիր բան կա, փաստաբաններից մոտ կա դատավորների ռեյտինգավորում, այսպես, նաև ոչ գրված։ Արմինե Մելիքսեթյանը միշտ համարվել է մեղադրական հակում ունեցող դատավոր։ Այսինքն, եթե մի քիչ sense զգայուն քաղաքական ենթատեքստ ունի, Արմինե Մելիքսեթյանը մեղադրողի դիրքորոշումն է կիսում։ Սա փաստ է։ Մասիս Մելքոնյանը նույնպես։ Եւ պատահական չէ, որ որոշ հայտնի գործերով հենց իրենք են այդ դատավորները։ Շնորհակալություն։ Մեդիաբի հարգելի հետևորդներ, նշեմ, որ Միքայել Սրբազանի գործով վճիռը կհրապարակվի հոկտեմբերի 3-ին ժամը 17:30-ին։ Դատական նիստից հետո դահլիճում ներկաները։